Ողջույն, ես Լիզա Թորոսյանն եմ։ Այսօր Ալիք Մեդիայի կանանց իրավունքները եւ ֆեմինիզմը նախագծի շրջանակներում կխոսենք այն կարծրատիպերի մասին, որոնք տարիներ շարունակ նպատակաուղված կերպով ստեղծվել են ֆեմինիստների դեմ։ Այո, հենց նպատակաուղված, իսկ պատճառն ընդամենը կանանց քաղաքացիական շարժման ու քաղաքական ակտիվության նկատմամբ նկարտումների վերջը տալն էր։ Սուպրաժիստները կանայք են, ովքեր տարիներ շարունակ պայքարի միջոցով, մասշտաբային ակցիաների եւ տարբեր շարժումների ճանապարով փորձել են ձեռք բերել ընտրությունների ժամանակ քվեարկության ձայն ունենալու իրավունք։ Իրականում այս պայքարի ողջ բարդությունը կայանում էր սուպրաժիստ կանանց նկատմամբ ծավալված քարոշչության մեջ։ Թեմային ծանոթանալուց հետո դուք էլ կհամաձայնեք, այսօր ֆեմինիստների նկատմամբ ակտիվ կարծրատիպերից շատերը գալիս են հենց այս ժամանակներից։ Շեշտը դնենք հատկապես սուպրաժիստների դեմ պաստառների վրա, որոնք կապված էին հիմնականում կանանց արտաքին տեսքի, հագուկապի և պահվածքի, ինչպես նաև մտավոր ունակությունների հետ։ Որպես օրինակ ներկայացնենք պաստառներում հնչեցված նարատիվներից մի քանիսը։ Նարատիվներից մեկի համաձայն կանանց իրավունքների պաշտպանության համար պայքարում են միայն 50-ից բարձր տարիքի կանայք, ովքեր ամուսնացած չեն, չունեն գրավիչ արտաքին տեսք, ինչպես նաև երբեք չեն վայելել տղամարդու ուշադրությունը։ Ու չնայած այս ամենին, սուպրաժիստ կանանց հիմնական պահանջը մեկն էր՝ ունենալ քվեարկության ձայնի իրավունք։ Որպես պատմական փաստ նշենք նաև, որ սուպրաժիստ կանանց պահանջները սկսեցին բավարարվել առաջին համաշխարհային պատերազմից հետո։ Հենց այս շրջանում էր, որ կանայք սկսեցին զբաղեցնել պատերազմ գնացած տղամարդկանց պաշտոնները և պատասխանատվությամբ կատարել իրենց աշխատանքը։